Անցյալում պետք է լավ ծանոթ ունենայիր, որպեսզի ցուցակագրվեիր և լավ գրքեր կարողանայիր գնել կամ հանրագիտարաններ։ Այժմ այդ նույն մարդիկ այդ նույն գրքերը և հանրագիտարանները կամ դեն են նետում, կամ նվիրում են ուրիշներին։ Համացանցում բազմաթիվ այդպիսի հայտարարություններ կա. «Նվիրում եմ ամբողջական գրադարանը» կամ «Նվիրում եմ գրքեր»։ Անցյալում երեխան պետք է լիներ կամ անչափ տաղանդավոր, կամ պետք է ծանոթ ունենայր, որպեսզի երեխային ընդունեին երաժշտական դպրոց։ Այժմ այդ նույն երաժշտական դպրոցների տնօրեններն ու ուսուցիչները ասում են՝ բոլորին բերեք, անտաղանդ երեխաներ չկան։ Բայց արդարության համար պետք է խոստովանել, որ անցյալում ավելի շատ էին խանութներում խաբում և ապրանքն էլ ավելի քիչ էր։ Իսկ այժմ և ապրանքն է խանութներում ավելի շատ, և ավելի քիչ են խաբում։ Այսինքն՝ կյանքը հոգևորից փոխվել է ավելի շատ նյութականի։